Բարև ձեզ, այսօր երկրորդ օրն է ու ինչպես իրենք ասացի, այսօրվա խոսենք տարբեր թեմատիկ իրավիճակների մասին Հայաստանում, այսօր խոսալու ենք ընտրություններից և պրտությունից երկու ոլորտներից, կներկայացնենք իրավիճակը ու հիմնական խնդիրները, հիմա ընտրությունների հերթնա Համազաս Պտանելյան երկար տարիների փորձունի ընտրությունների ոլորտում աշխատանքի ու նաև կեղծման դեմ պայքարի, այսօր կներկայացնի, թե ինչպիսն է իրավիճակը Հայաստանում ընտրական գործընթացը կազմակերպելիս և կազմակերպման մասով պատասխանատունների և մասնակցության, այսինքն քննարկվի մասնակցությունը, քննարկվի ընտրակաշարքը, քննարկվեն ընտրացուցակները և դրանցից փոխող տարբեր խնդիրներ. Երևի մնացածը արդեն Համազաս ինքը կներկայացնի ավելի մանրամասն։ Ես ուզում եմ խնդրեմ, որ վերջը նստածները, նաև դուք այդ վերջ եմ համարում, մի քիչ մոտ եկի, եկեք, որ այդ հանգիստ ակտիվ շփվենք։ Հերթական ընտրությունները մեր մոտ տեղի ունեցան մի քանի օր առաջ, կիրակի օրը, մի քանի տասնյակ համայնքներում, ես գնացել էին Գյումրի ու հերթական անգամ մեր շատ լավ էր, սենց թարմացավ իմ մոտ այդ ամբողջ խնդիրների փաթեթը, որ կա ընտրությունների հետ կապված։ Այսօր մենք խոսելու ենք խնդիրներից, չէ, եթե ես ճիշտ եմ հասկանում ծրագրի տրամաբանությունը, դուք որևէ խնդրի առնչվող սոցիալական գովազդիք նկարահանելու, երևի նպատակ ունենալով ա տեղեկացնել այդ խնդրի առկայության մասին և բ նաև օգնել, խրախուսել, որ հաղթարվի։ Ճիշտ եմ հասկանում։ Եկեք մի հատ փորձենք հասկանալ ըստ ձեզ, ինչ խնդիրներ կան ընդհանրապես ընտրությունների հետ կապված Հայաստանում ձեր փորձից։ Մարդիկ, որ հասկանան, այդ ընտրությունները գնում են իրանք իրենց համար ընտրել, իրենց ապագան ընտրելով, հասկանան, որ այդ ամեն ինչը, որ անում են, այսինքն եթե ինչ-որ կեղծում են կամ կաշարք են վերցնում, դա իրանց ընտրի վնաս իրենց է լինում, ու հասկանան այն արտահայտության իմաստը, որ ամեն ժողովրդականի կառավարությունը կառավարությունը ժողովրդի։ Եթե ես ճիշտ մի բան խնդրեմ, հա, որ այս կարող չէ, ես հիշողությունը շատ թույլ եմ, բայց ուզում նաև ձեր անունները հիշեմ, դրա համար խնդրում եմ, որ խոսեցնեք, մի հատ անուն ասեք, փորձեմ ինչքան հնարավոր է հիշել։ Ոնց ակ անունը? Վահագ։ Վահագ։ Իսկ Վահագը մի մտքով երկու կարևոր խնդրի մասին խոսեց, մեկը մասնակցությունը, հա, որ գնան և մասնակցեն այդ պրոցեսին, որի արդյունքում ձևավորվելու են իշխանություններ, կապ չունի դա համայնքի, թե ամբողջ պետության։ Եվ երկրորդը նաև մասնակցության որակը, այսինքն ինչպես ընտրությունը կատարեն, որովհետև գնան միայն ինչ-որ նշան դնեն, փողեն տարբեր մոտիվացիաներով, մեկը խնդրել ա, մեկը փող ա տվել, մեկը ստիպել ա և այլն։ Շատ կարևոր խնդիր ա և այս անպայման կասենք, լավ, եկեք թվարկենք, հետո արդեն մանրամասները կխոսեմ։ Ես կարծում եմ, որ խնդիրներից մեկն է նաև այն է, որ պետք է հասարակությունը հասկանա, որ յուրաքանչյուր ով չի գնում ընտրության, դրանովս նպաստում է լցոնումների, այսինքն ընտրակեղծիքների շատացմանը։ Կեղծիքների մասով համաձայն եմ, լցոնումների մասով չէ, բայց ես ընտրակեղծիքների նպաստելը հաստատ լավ համաձայն եմ, լավ, էլի մասնակցություն, հա, բերեք մի հատ։ Լիզա, թե Իզա, Իզան արտակար կարևոր բան ասեց, քվեարկության գաղտնիությունը, որը մեր հասարակության մի զգալի մաս իսկապես չի հասկանում այդ բառի իմաստը, և մենակ իրա մեղքը չի, բայց ձեզ մի հատ բան պատմեմ միջադեպ,
համայնքներից մեկում մարդկանց ոնց էին համոզել, որ պետք է քվեարկեն, քորոցներ էին տվել, ստիպել էին, որ ամրացնեն իրենց վերնազգեստին ու ասելով, որ այդ քորոցի վրա շատ փոքր, շատ թանկանոց կամերա կա և մենք կարող ենք տեսնել, թե դու ինչպես ես քվեարկել, հետևաբար չփորձես խաբել։ Արդեն պատճառներից ենք խոսում, դեռ կխոսենք, բայց եկեք հլը մի հատ կենտրոնանանք խնդիրների վրա, ինչ պրոբլեմներ կան ընտրական պրոցեսներում։ Լիլիթ, ես ուզեմ բոլորին նշանակել, մասին նորապես նաև խնդիրներից մեկը կամ ինչ մաթուկանան, որ մեր մոտ քաղաքացիական հասարակությունը շատ թույլ է, այսինքն NGO-ներ ասված է, միայն դա ավտոսամանյանը, չի, մենք պետք է ցույց տանք, որ ավտոսամանյան կազմակերպություններ կամ վերահսկեն, եթե մենք կարող ենք մեր քաղաքացիական հասարակությունը հենց մեր պետական տեղական կազմակերպությունից, իսկ դա գալիս է նրանից, որ մեր պետությունը չի հովանավում քաղաքացիական հասարակության, չի ուժեղացում, և մենք էլ ինքներս էլ մեղավոր ենք, որովհետև մենք չենք ուզում մասնակցենք այդ ամենի մեջ ու իսկ ուժեղացում։ Շնորհակալություն Լիլիթ, խնդրում եմ, խնդիրներից խոսանք, դու լուծումներից էիր արդեն խոսում, ընդ որում կեսի հետ համաձայն չէի, կեսն էլ փաստական բաներ կա, կքննարկենք, բայց եկեք հլը որ խնդիրների ցանկը առանձնացնենք, հա, և միգուցե ինչ-որ բաներ կա, որ ես չեմ առանձնացրել, բայց և չենք քննարկելու, որ նաև ավելացնենք։ Արամ, ունեցակությունների մի կենտրոնությունները, որ միլիոններ են ծախսել, քեաններ, ոքեբաներ կանոն, ու մեխանիզմ են օգտագործում մարդու ազդեցության վրա, այսինքն ինչ բավեր, ինչ խաբի համար, ինչ բա, ինչ ապագայի պլանները, բայց այդ իրականության չի հավատացնում, այսինքն ինքը մի ասած պլան է գծում զուտ ընտրությունների համար, որ օրինակի համար 50% բացածեմ աշխատավարձը, այստեղ մի հատ խնդիր կա, ինքը երբ որ ընտրությունների ժամանակ ինչ ասում է, պետք է պիտի իրավական ուժ ունենա, այսինքն երբ որ ընտրությունից հետո, չգիտեմ, եսը ինչ եղավ, ինքը ասում եմ, ես պիտի, չգիտեմ, 10% բարձրացնեմ աշխատավարձը, ինքը պիտի բարձրացնի, որտեղ այդ իրավական ուժ կա, մարդու վրա ինքը դրանով ազդում է, մարդը դրա համար է ընտրում։ Իսկ եթե նենց ասում է, ես որտեղ գալիս եմ, ես լավն եմ, այդ լավի համար ասում նա չէ։ Արամ չէ։ Ինքը պիտի պատասխանատվություն ունենա, հանդրությունից առաջ երկարաժշտությունից ասում ցանկացած բարի համար։ Այսքան ոչ մեծ չի ասի, երբ որ ինքը ընտրվեց, ասի գիտես, ինձ ես էդի կանեմ, որովհետև երկրորդ անգամ այս խաղի կանոնների մասին ենք խոսում, ընդհանրապես անգամ երկար տասնամյակների ժողովրդավարության փորձ ունեցած երկրներում քաղաքական գործիչները հակված են խոստումներ տան նախընտրական շրջանում, և ոչ միշտ որ դա իրականանում է, և ոչ միշտ որ դրա չիրականանալը կապված է նրա հետ, որ այդ գործիչը չի ուզում, բաներ կա, որոնք պարզապես հնարավոր չի անել, և ինչ-որ չի կարող ապահովել այդ քաղաքականության մասն է, լսել եք, չէ, քաղաքականության մասին ահագին բաներ են ասում, ոչ միշտ դրական, այդ է տրամաբանություն։ Խնդիրներից ենք խոսում, ժողովուրդ, հիշում ենք, ընտրությունների հետ կապված խնդիրներ։ Անուշ ջան, հազար ներերություն, խնդիր, ինչ պրոբլեմ ես տեսել, որ… Մասնակցության որակ, պայմանական ասեմ, հետո ինչու՞ մա կհամաձայնենք, որ դրա մասին է։ Մտածելով ընտրության մասին որևէ պատկերացում չունենալով, ինքնին ինֆորմացիայի բացակայությունը մարզել։
ընդհանուր համաձայնվեմ, միաժամանակ նաև ասեմ, որ միակ ինքն առաջադրված տեխնացը որ դրվեց Վանաձորից է, շարունակենք վերջին ընտրությունները։ Ես կարծում եմ, որ ամբողջ Հայաստան խնդիրներից մեկն այն է, որ ընտրություն կատարում են առաջնորդելով ոչ թե նախընտրական ծրագրերով, այլ կոնկրետ անձանց ունենալով, այստեղ նաևս խնդիր կա, որ նա անգամ այն մարդիկ, ովքեր որ ծրագրին ծանոթ են, միևնույն է հասկանում են, որ ծրագիրը գրել է ուրիշ մեկը, իրականացնելու կամ ավելի մասնակցության որակ, այսինքն կա խզում, ի՞նչ է ընտրությունները, ի՞նչ է տրամաբանությունը, ինչի համար մարդիկ գնում, գոնե տեսականը ինչի համար պետք է գնան եւ իրականում որն է մոտիվացիան, որ հիմնականում մարդիկ գնում ասում տեղամասն։ Համաձայն եմ, շատ լուրջ խնդիր է։ Խնդիրներից մեկն է, ըստ կարծիքով, հենց առաջին անգամ ընտրությունների մասնակցող նոր չափահասության տարիքի հասած անձանց ավանդերականությունը, ինքն իրենց պետք է բավարար ինֆորմացիա տրամադրել, օրինակ ինչ են ընտրությունները, ինչ է համայնքը, ինչ ազգային ժողովը, ինչով են զբաղվելու այն մարդիկ, նրանց պատրաստություն։ Էլի մասնակցությունը խրախուսելու, երևի որակի փոքր ընդհանուր կարակ ասենք, բայց ավելի խիրախավորված երիտասարդություն կամ մասնավորապես առաջին անգամ ընտրողներ։ Համաձայն եմ, շատ կարևոր։ Ես համաձայն չեմ դրա հետ, որովհետև ինձ թվում է առաջին անգամ ընտրողները ավելի լուրջ, ավելի պատասխանատու են վերաբերվում իրանց ընտրությանը ու ավելի շատ են տեղ հետևում։ Իրականում այստեղ եկեք չվիճենք, եթե ուզեք չվիճենք կարող տալ, որովհետև դա կապված է քվեարկության գաղտնիության հետ, բայց սոցիոլոգիական հարցումները ստացուց են տալիս, որ 18-ից 20 տարեկան կամ ընդհանրապես միտումը ստակ է, որքան երիտասարդ Հայաստանում, այդքան ավելի պասիվ ամասնացում։ Դա չի նշանակում, որ առանձին վերցրած որևէ մեկը, եթե 18 տարեկան չի մասնացում, բայց որքան երիտասարդ, այդքան ավելի մասնակցության եւ հետաքրքրությունը քաղաքացիական նկատմամբ։ Ընդհանրապես ավելի ինտերակտիվ։ Միտակարդություն ասում։ Լավ, ես էլ համաձայն չեմ երկրի ձգողականության ուժին, բայց այդ ինչի օգնում բռնել։ Շատ լավ, անունդ կասես։ Այդը շատ կարևոր բան ասեց, որի մասին ես չէի մտածել, որ պետք է քննարկենք սահմանափակումները, թե ինստիտուցիոնալ, հա, օրենքում եղած խոչընդոտները, որոնք թե մշակութային արժեքները, որոնք մարդկանց չեն մոտիվացնում, որպեսզի իրենք ավելի ակտիվ մասնակցեն, թեկուզ համայնքային մակարդակում, քաղաքական։ Շատ կարևոր է, եթե չհասնեմ անդրադառնալ այդային պարտավորեցնում եք, որ հիշեցի, որ դրա մասին մի երկու նախադասություն է։ Գարցիկով ընտրությունները առաստաղ նա, ես չտիպացիկ, որովհետև ես իրեն չսերտում են Հայաստանին Ամերիկա, որքի Ամերիկան կայստաբլիշմ են, ձեր ասին ծիպլի է կատարում, Հայաստան չկա, ես կան ժամանակ ունե հարապետական դեմոկրատներ են, ողջի մարքսի ես լիբերալ չեք ամ։ Հիմա ասիք, եթե դողոտում ես ինչ-որ մեկին, Հայաստան ուտել ես սուսունատերոս և երկրատուր են չեմ պատկերացնում, որովհետև օրինակ եթե համապետական ընտրությունների մասին ենք խոսում, բավարար է, որ 10% գնա, այդ 10%-ից էլ 5, այսինքն 10%-ի 50% է, 5% պլյուս 1 ձայնով մենք նախագահ կընտրենք ու նորմալա։ Եվ այդպես երբեք չի, Գյումրիում մասնակցությունը շատ ցած է։ Էլի կա որ խնդիրների մասին։ Օրինակ ամենախորքային խնդիրը ինքը ավտոթայինն է, որ այն մարդը, որ ուզում է անտրվի, ինքը եթե Եվրոպայում դուրս հաստատ չէ ուզում, բայց Հայաստանում ուզում է, որտեղ ինքը իր շուկան, իր բիզնես, չգիտեմ, իր բանը ձեռք։ Դրդապատճառները։ Այսինքն ինչի՞ է մարդը ուզում անտրվի։ Դրդապատճառները ընտրվողների, եւ դա կապված է նաեւ այդայի ասացի հետ, նաեւ խոչընդոտներ։ Ինչի են որոշ հանգամանքներ մեր իրականության մեջ խրախուսում, որ մարդիկ մասնակցեն որպես թեկնածու,
Եվ ինչի՞ է որոշներին այդ նույն հանգամանքները ստիպում, որ չմասնակցեն։ Եվ կարող ենք նաև քննարկել, որ դա բացասաբար ազդում մեր ներկայությունը կամ ոնց որ ասեց Վահագը, ամեն ժողովուրդ արժանյալ ինդիվիդների։ Խնդիրը, չգիտեմ առանձին դրա վրա կանգնելու համար կարիք կա թե չէ, բայց պարզապես ասեմ, այսօրվա մեր, այսինքն կարանք վիճենք այդ ճիշտա թե չէ, բայց այսօրվա մեր օրենսդրությունը չի թողում երկրից դուրս քվեարկություն, բացառությամբ դիվանագիտական ներկայացությունների աշխատողներից ընտանիքներին և Հայաստանում գրանցված իրավաբանական անձանց արտասահմանյան դուրերում 2012-ի մայիսին այս ամբողջ ընտրողների թիվը մի քանի հարյուր ա եղել։ Երկրից դուրս քվեարկությունը ինքը մեծ թեմա է, ինքը ունի իրավական կողմ, բարոյական կողմ, արդյոք ես որ հարկեր եմ ուծում ես երկրի քաղաքացին եմ, պետք է նույնքան ասելիք ունենամ ես երկրի կառավարման գործում, որ 10 տարի առաջ գնացել է, երբեք չի եկել, հարկեր չի ուծում։ Ընդ որում իր ձայնը հաշվելու համար միջին աշխարհում երկրից դուրս քվեարկություն կազմակերպելու համար 4-5 անգամ ավելի շատ գումար է ծախսում, քան երկրի ներսում կազմակերպելու համար, հա, այսինքն շատ կոմեն, բայց մեր հասարակությունը առանձնահատկություն ունի, բնակության մեծ մասը դրսում է, այդ քննարկելու թեմա է, բայց ես հիմա կարևոր թեմա է, բայց կշեղվենք մեր հիմնական նպատակից, որ դրա վրա կենտրոնանանք, հա, այդ թողեն քաղաքական գործիչներին և նաև հասարակությանը, բայց սրա մասին կարելի է խոսել և կարելի է սոցիալական գովազ նկարել, որ ասել կա սենց խնդիր, որ այսքան մարդիկ դուրս են գալիս, գոնե կարճաժանկ է դուրս եկածներին միգուցե կարելի է ապահովել, որովհետև եթե ես անգամ մի օրով դուրս եկա և այդ օրը եղավ քվեարկության օրը, ես զրկվում եմ, վստահ չեմ իմ փոխարենքը քվեարկի թե չէ, բայց ես գոնե իմ ձայնը լսելի չի լինի։ Հա, ես սրա այդ մի հատ կարևոր հանգամանք կա, որ միգուցե նորից կարևոր է, որ հասարակությունը տեղյակ լինի, քաղաքական գործիչները որոշակի պարբերականությամբ բարձրացնում են, մեր ընտրողների ցուցակներում մեզ թվում են կազմում են մարդկանց անունները, ովքեր Հայաստանից դուրս են, հա, և էլի օրենքով իրանց հանելու իրանք իրավունք ունեն, այդ օրը եկան, նույն աշխատանքային միգրանտները, կարծեմ դեպքը անգամ դրանցվել, որ չարտերային թռիչքով բերել են, այդ օրը քվեարկել են, հետ են ուղարկել Ռուսաստանում աշխատողներին։ Արդյոք այդ մարդկանց գոնե ցուցակից կարանք հանենք, որ ցուցակը ավելի հեշտ լինի պահել, մեկը թարմացնել առնով, և երկրորդ ռիսկերը նվազեցնել, որ ուրիշը չգա իրանց փոխարեն քվեարկի։ Սա նորից մի թեմա է կարևոր։ Դրա մի խնդիրը երկհաղաքացիությունը գիտես ո՞նց գրախտած որ մի բնա մեկ սենյակից վրա 100 թե 101 հոգի գրանցվել, հա, Շենգալիտ մեր բնականի վրա 100 հոգի չի, բայց մի քանի քերի կան բարի ամեն որ գրանցված են, ու իրենց անունները կարծես որ իրենք տեղի գտնեն վրա չեն մնացում այն մենք, բայց իրենց անունները կարելի է եկա մեր բնականները փռալու, որ ցուցակը գրեն ով է փող վերցնում ով չի վերցնում, մենք դասին որ իրենք չեն վերցնում, մենք էլ չենք վերցնում։ Բայց վարտես դարը, իրանց տեղն էլ պետք է վերցնի։ Հիմա ունիսի մեկից ցանկան, նոր օրենքը, ստորի պետք է, եթե 6 ամսից ավել ես բացակայում պետությունից, պետք է տվյալ երկրի պատվաստանում տան տեսպանատանը Հայաստանի տեղեկացնես դրա մասին, որ դրանով բացակայում։
թե չէ ի՞նչ։ Թե դուգան քիչ 3000։ Եթե հանել է։ 3000 դրամ, չէ՞։ Հանել է։ Բայց կավելանա։ Չէ, դա իրականում է դրույթը շուտ վանից կար, դու դուգանքը սահմանված չէ։ Դուգանքը սահմանել, բայց այդ որևէ ձև այդ հանգամանքը չի փոխում։ Ինչ վերաբերվում է ուրիշ մարդիկ, անձամբ մարդիկ, որ հաշվառված են, սեփականատերը էլ իմացեք, որ ինքը կարող է հանի այդ մարդկանց անունները։ Դրա բայց դրա ստորագրությունը պետք չէ գնացված։ Գնացված։ Մենք կոնկրետ ճոճը տվեցինք, որ դասից որ այդ մարդիկ չեն բնակվում։ Կարաս հաշվառումից հանես պարզապես։ Եթե մանավան, եթե անծանոթ են, եթե բարեկամներ չեն, կարաս հանես։ Բայց պիտի միտեղ գրանցվեն, ոչ մեզ չեն մնալու։ Էդ իրանց պրոբլեմն է։ Չէ, ասենք եթե բարեկամ է ու ինքը ասենք ստեղ չի երկհաղաքացի, ոնց որ գարցեն Հայաստան, ինչ որ տամբրը գրանցում են, երկհաղաքացիություն ստանա։ Ու հիմա որ դու հանես, իրանք ինչ են անում, երկհաղաքացիությունը ձերկվում են այդ վաղը։ Բացարձակ, հաշվառումը քաղաքացիության հետ, քաղաքացի լինելու հետ կապ չունի։ Բայց որ իրանք հետ կան Հայաստան, ասենք, ինչ որ ապրեն կամ ինչ որ ուզի։ Մարդը կարող է եթե չի հաշվառված ոչ մի տեղ։ Այդ խնդիրներ չի առաջացնում, հետո գրացում չկա, հաշվառում ժողով։ Հա, բայց այս վերջերս չէ՞ այդ օրենքը հանեցի, որ առանց հաշվառման դու կարող ես ստանալ հանրապետության քաղաքացիություն ու անձնագիր, իսկ մինչև այդ մի քանի ամիս առաջ այդ օրենքը չկա։ Սիրիայի համար չէ՞։ Որտե՞ղ Սիրիա հայեր ունեի ես ընկերներ, որոնք չէին կարող ստանալ անձնագիր։ Իրանց պետք է ինչ-որ հա, որևէ հասցեն։ Այո։ Այդ խնդիրը լուծված է, այստեղ մի խնդիր է մնում, որ բնակարանների վրա կան անուններ, ընտրողների անուններ, սա էլ ընտրողների ցուցակների հետակապված խնդիրը, կան անուններ, որոնք անգամ սեփականատիրոջն են անծանոթ, միգուցե նախորդ տիրոջ բարեկամներն են, ընտանիքի անդամներ են, կամ սխալմունքի պատճառով են հայտնվել, կամ դիտավորյալ են հայտնվել, երցիկների համար չգիտեմ, այդ խնդիրը, եւ սա նորից մարդկանց տեղեկացնելու կարևոր հարցը, միգուցե ինչ-որ մեկը կուզենա դրա մասին բան նկարել, ընդհանրապես պետքա ներկայանալ տվյալ տարածքի անձնագրային բաժանմու, սեփականության վկայականու դիմում գրել, ասել էս մարդկանց հանուն։ Ո՞ր սեփականատերն է, ինքը դրա իրավունքն ունի, իմ տան դրայի հաշվառումից։ Լավ, ժողովուրդ, ահագին մեծ սպեկտր վերցրեցինք խնդիրների, հիմա բոլորին կանդրադառնանք առանձին-առանձին, բայց եկեք սկսենք ամենակարևորից՝ մասնակցություն։ Եվ կարևոր է նաև այն առումով, որ բոլոր երկրներում այս խնդիրը կա, գրեթե բոլոր երկրներում խրախուսման մասնակցությունը։ Ինչը կարևոր, որ ավելի շատ մարդիկ ինքն քվեարկեն։ Ես չեմ հարցնում Արմենին, որտեղ կարևոր չի ես Արմենի, բայց ըստ նշանի մնացած մասին։ Այնտեղ պատասխան չկա, այնտեղ այսօրվա մեր անելիքներն են գրված։ Իմ հարցի պատասխանը պետք է ստեղ մանգա։ Ինչա կարևոր որ մասնակցեն, շատ մարդիկ մասնակցեն։ Գյումրիում Վահագը ասեց, որ 36% է մասնակցել, հա, որից 4000-ը 3000-ը անվավեր քվեաթերթիկներ են, կեսում ավելացած էր Հուրկասյաններն ու անկանոն կեսը քֆուրներով էր, կեսը սախաթի։ Շատ նորիսներ էր։ Հա։ Ոնց որ ներկա մի քանի տեղ գոնե պարլամենտական։ Հա, այսինքն այդ 36%-ից որ արմին 3000-ը շատ քիչ է մնում։ Բանան, այսինքն քչից են ընտրում, ոնց որ լավագույնն է, եթե ավելի շատ մարդ է ընտրում, այդ ժամանակ գիտեմ, ոնց որ ժողովրդի վստահությունը ավելի շատ ով է վայելում, այսինքն հարաբերականության մասը էլ, եւ ոնց որ երկու հոգի ընտրում են բոլորի համար, բայց այն դեպքում բոլորն են ընտրում բոլորի համար, նույնը օրենքները, ոնց որ ազգային ժողովում 131 հոգի ընտրում է բոլորի համար, այդ նույնն է, այսինքն իրենք պետք է ներկայացնեն իրենց խնդիրները, ու այդ դեպքում, երբ բոլորն են մասնակցում ընտրությունների, արդեն իրենք ներկայացնում են ոնց որ իրենց խնդիրները, երբ ընտրում են տեխնացուին, որտեվ ամեն մեկ ունի իր ծրագիրը, եւ երբ ընտրում են, ակնկալում են, որ նա իր խնդիրները կլուծի, ըստ այդ էլ, որ ավելի, ինչքան շատ է մասնակցում, ավելի շատ ձեր հավաքածը, ավելի շատ բան կան։ Այսինքն դրա կանա, կարելի ասել, որ իր որքան բարձր մասնակցությունը կարելի է պնդել գոնե ես մի դեպքում։ Այլապես կարելի է, մենակ անգամ ժողովուրդը այդքան ավելի լավն է։ Եվ նաև հասարակության ավելի մեծ մասն է։ Հետո պահանջը կարան ներկայացնել, իսկ եթե շատ մասնակցեցին։ Այսինքն պահանջն էլ առանձին խնդիր է, որ եւ մանավանդ այս ճիշտ առանձին խմբերով, որ ակտիվ են մասնակցում, իրենք ավելի մեծ հնարավորություն ունեն իրենց համար կարևոր հարցերը
բարձրացնելու եւ տեխնացումներին ստիպելու, որ դրանց վրա ուշադրություն դարձնեն։ Նա խնդրությանը քիչ քանակով մասնակցել արդեն իսկ բոյկոտ իշխանությունների դեմ, ու այն, այսինքն, ընտրողների իշխանավորների, ովքեր պետք է ընտրվեն։ Դրանից հետո, այսինքն, իրենք գլուխ կովելու բան չեն ունենում հետո, որ այ տեսեք, մենք 90% ցուցանի շեղավ 95-80% մեզ ընտրեցին, այսինքն դա արդեն իսկ մինուս է իրենց համար։ Բացի այդ, քանի որ Հայաստանում մի շատ կարևոր խնդիր կա, որ գրեթե բոլոր ընտրությունից առաջ կանխորոշում են ընտրության երկը, թե ով է անցնելու։ Հիմնական տեխնատուներ, որ խոշոր օրինակ Գյումրիում Բալասանյաններ, արդեն գիտեք, որ հայտնի ստանդարտը Բալասանյաններ, ուրեմն ինքը պետք է ասում։ Ընդեղ էլ այսինքն մնացած տեխնատուներ միշտ են լինում, քեր տեխնատուներ ական հանդես կա։ Ոչ բոլորը, բայց մեծ մասն, բայց կան կոնկրետ դեթալ մի մատրից դուրս այդ տեխնատուներ հիմնական ֆիլտրի մեջ ու դուքան ապահովելու համար։ Ամեն դեպքում ժողովուրդը այն կանխատեսումը, որ արդեն նկարված է, ուղղակցված է երկու, ինչքան շատ լինի մարդիկ, քան ընտրողների քանակը, այնքան ուղղակի ընտրողներ ավելի հեշտ կարող են այդ ուղղակիցը սևացնել, այդ պատկերը գծել, ավելի հեշտ է ճիշտ։ Անուն քիչացրեմ։ Վահե Մակարյան։ Ես հիմա Վահեի ասած մի քիչ հակառակ կողմից եմ ուզում գա։ Եթե տեխնացումները, այսինքն ընտրության տարբերակները քիչ է, դա բացասաբար է ազդում մասնակցության վրա։ Այդ միանշանակ եւ որքան մրցակցային ընտրությունը, որքան իսկականից կա բան ընտրելու եւ կա հավանականություն, որ քո ընտրությունը կարող է ազդեցություն ունենալ, այդքան ավելի մարդիկ ակտիվ են մասնակցում։ Բայց հա՞։ Բայց ընտրությունը չէ, կարող լինի բոլորին դեռ տարբերակը չկա։ Դե մի հատ էլ այլ պիտի ելնեն քո տեխնացիան ամենասնեն։ Մեծ ճնտողները նաեւ կարելի է հավանականություն բոլորին դեռ։ Բայց ընտրողը, եթե օրինակ նախագահականի դեպքում, եթե չես գնում ընտրության, դա ոնց որ օգուտամ, դա տեխնատուն երկրորդ անգամ դրածին։ Որ մասնակցությունը շատ լավ է դրականը համարվում, որովհետև խոսում ենք ընտրությունների մասին, ընտրությունները ժողովրդավարության դեմոկրատիայի կարևոր մասն են, որոնք ասում են, որ ժողովրդն է մարտիկը։ Ինչքան մեծ թվով մարդիկ են ծայրացնում այդ կարևոր որոշումը, այդ կարող է համարվել ընտրության արդյունքի լավը լինելու ցուցանիշ, ընտրված իշխանությունների լեգիտիմության ցուցանիշ, մեծ մասնակցության դեպքում ավելի քիչ հավանական է, որ պատահական մարդիկ կընտրվեն, մեծ մասնակցության դեպքում ավելի քիչ հավանական է, որ կերտիկները կարող են որոշիչ լինել եւ ցանկացած երկրի մասնակցությունը։ Բայց մի հատ բան է դիտի, ասեմ են երկրներն, որտեղ ամենաշատ բարձր մասնակցության ցուցանիշը, մասնակցությունը հասկանում են, չէ՞ որ նա։ Եթե շատ բարձ բանաձև ասենք, մասնակցությունը դա հավասար է ընտրողների ցուցակին, ժամանակավորելու իրավունք ունեցող մարդկանց թիվը եւ նա տոկոսային հարաբերություն, նրանք ովքեր գնացել իրականում ընտրել են։ Այն երկրները, որտեղ կան գրանցում են ամենաբարձր ցուցանիշներ, եւ որոշ երկրներ կան, որ անգամ ցույց են տալիս, որ ունեն 100% մասնակցություն, դրանք ժողովրդավարական երկրներ են։ Բայց ժողովրդավարական հա եւ չէ, մի կոմիտե հստակ է, մյուս կոմիտեից կարանքիջենք, բայց այդ ուղությամբ չգնանք։ Լավ, այն երկրներում, որոնք իրենց հերթին հավակնում են ըստ արամի ժողովրդավարական լինել, քան որ ըստ արամի չկա։ Ըստ Ամերիկայի ժողովրդավարությունը։ Այդ երկրներում մասնակցությունը 100% չի լինում, շատ քիչ է լինում, ընդհանրապես որ 60-70%-ից ավելի։ Որպես կան։ Բայց միաժամանակ շատ կարևոր է, որ ավելի մեծ թվով մարդիկ մասնակցեն։ Եվ ընդհանուր մասնակցության խրախուսումը շատ հաճախ հասարակության խնդիրը, առանձին խմբեր են նախաձեռնում, որպեսզի խրախուսեն ակտիվիստներ եւ այլն եւ այլն, թեև մասնակցության թվի աճում բարձրացումը կարող է ձեռք տա այս տեխնացիային կամ այն տեխնացիային։ Փոքր խմբեր, կազմակերպված խմբեր, իրենց մասնակցությունը նաեւ կարող են օգտագործել, որպեսզի որոշակի խնդիրներ բարձրացնեն, հա։ Ենթադրենք հասարակության մեջ կա լավ կազմակերպված խումբ, որը ինչ որ կամ խավա ներկայացնում, կամ էթնիկ խումբ է, կանայք օրինակ, հա, լավ կազմակերպված են, կանանց վերաբերող խնդիրներ ուզում են բարձրացնել, ասում են մենք
հերիքի 51%-ից ավել են բնակության եւ քվեարկող ընդրողների։ Հետնել, մենք ուշադիր հետևելու ենք տեխնացուներին, մենք անպայման գնալու ենք մասնակցենք ու հետևելու ենք տեխնացուներին, որ տեսնենք թե մեր խնդիրները, մեր ուզածով ովա լուծել, ովա պարտավորել որ լուծի։ Այսինքն, բայց ախր դե խաբրը խաբրն է։ Այսինքն, դա ձևական է, դու ինքը գովաբանում ես իրեն, բայց ինքը գալիս է անցնում է իրան, ինքը չի անում այն ինչ որ, ինքը պարտավորված չի անում։ Իրավական առումով պարտավորված չի, բայց հետևապես ինքը խաբում է, որտեղ ոչ մի տեղ ստորակա չի, այսինքն ես ինքը պետք է անում։ Երբ որ ինքը ստորագրի ինքը իրան կնտրի, այդ ժամանակ ինքը նորմալ դնի, որտեղ պատածվես։ Ճակատ ինքը էսիկ ստորագրի։ Դա ավտոմատ բարոյական նորմն է։ Այդ իրավաբանական ինքը պատասխանություն կրի չանելու համար։ Օբաման խոսքեր տվեց հեղասպանություն ճանաչել, չարեց որոշ։ Օբաման ընդհանրապես իրավունք չի ունի որ ասի հեղասպանություն։ Միրոպ է, ինչ որ բան եմ ուզում ասեմ, բայց ուներ 100 այլ կետ իրա ծրագրում, խոստում, որոնցից Ամերիկայի հասարակության համար ամենակարևորների մի մասը կարացավ անել, մյուս մասն էլ հաստատ պատասխանում է, թե ինչի չի արել, ինչի չի կարացել անել, որտեղ օրինակ 2010 թվականին Հանրապետականների կոնգրեսում այդ նմաստությունը այդ օրինակիցը չեմ կարանցկացնի, բայց ցանկացած ընտրված պաշտոնյա իր խոստումները հաշվի առնում, թե տալուց առաջ, թե տալուց հետո, որովհետև այդ կարևոր երաշխիքը ինքը կվերընտրվի, թե չէ։ Ժողովրդավարական երկրում խոստումը չիրականացնելը եւ դրա համար պատասխան չտալ, այսինքն չկարողանալ հնարավոր ինչի՞ չես իրականացնել, կարող է հանգեցնել, որ դու կկորցնես քաթորը։ Այդ միանշանակ է։ Բայց այդ անկախատեսելի, եթե դու պլատֆորմի կարևոր կետեր չես արել, դու չես վերընտրվում։ Եթե ամերիկան իսկականից կա ժողովրդավարությունում, դե հասարակական ուժենքան ուժեղա, որ կարա սխի նախագահին, դիտեմ դրով, հազարույի ձևով։ Մեր մոտ էդի չկա, մեր մոտ էս պիտի օրինակ թուղթ վերցնես, իրա ընտրական սենց բաները գրի, չգիտեմ կանաչ ասֆալտ են ստեղծի։ Էդ էլ չի փրկի։ Կփրկի, որովհետեւ ինքը արդեն մեզ բան գրի, որ ինքը հաստատ կարող է։ Էդի տպած ինքը իրա բուկլետներում։ Ժողովուրդ, էդ էլ ենք անցել, եղել է, լավ չեք հիշում, դաշնակցությունը պայմանագրեր էր կնքում 2003 թվականի պարլամենտական ընտրություններին։ Պայմանագիր էր կնքում, ինձ ձայնս տուր, ես հեսական եմ։ Մեծամասնությունը ստացավ միգուցե դա է հիմնական պատճառը, որ չի իրականացել, բայց վստահ եմ, որ ամեն մի բան չէր, որ պլատֆորմ նշված ամեն մի կետ չի, որ հետևողական հետո պարլամենտում անցկացնում է։ Այդ տենց չի տրամաբանությունը քաղաքականության, որ տեխնացուն իրավական պարտավորություն վերցնի իր պլատֆորմի համար։ Հետևապես ինձ ու չի գալ, չընտրել որ օտեր։ Ժողովուրդ, ես ընտրում եմ 5 տարվա համար։ Եթե ես պետքա ճկունություն ունենամ, եթե ես ասում եմ, ես ուզում եմ, որպեսզի մենք բոլորս ունենանք անվճար առողջապահություն ենթադրենք, հա, բայց իմ ընտրվելու երկրորդ տարին ստիպված եմ պատերազմի մեջ մտնել, եւ այդ պատերազմի գինը իմ բյուջեի կեսն է, իմ երկրի անվտանգության համար ես պետքա ծախսեմ այդ զենքի վրա փողը, թե առողջապահության խոստումը կատարեմ, թե ինձ դա դիպա։ Քաղաքական գործիչը պետքա ճկունի բանը չստա, հարկայինը բարձրացնես, որ ոչ թե ժողովուրդ, եկեք պայմանավորենք, որ քաղաքականությունը ունեցի, որ 5 տարի ֆիքսված է, տենց է լինելու է պարտավորությունը ծեցը։ Այս ստայլը հերոցն է այդ։ Չէ, նույն ճկնաժամը է, այլ ընտրանքների մասին ենք խոսում, որ ինչ։ Եթե պարտավորվել է քաղաքական գործիչը, եթե ինքը ընտրվել է քվեարկության միջոցով եւ ոչ թե այլ եղանակներով, իր համար կարեւոր է մարդկանց քվել, մեծամասնություն, որպես կանոն ինքը սուտ կիսախապելով հիմնավորված պատասխան է տալիս, թե ինչն է իրականացել, ինչը չի իրականացել մյուս վերընտրվելուց առաջ։ Մարդիկ էլ որոշում են, համոզի չէ, թե համոզի չէ։ Այս դրամա, ժողովուրդ, եկեք մեր հա, Աննա Էդվարդյան։ Գիրքա տպագրել, որտեղ ասել է ինչ արել, ինչ չի արել։ Վստահ եմ, որ էլի մարկելի չեմ հիշում, չգիտեմ, չեմ հիշում։ Մի օրինակ ասում։ Չէ, այսինքն իմ ասած այն է, խաղի կանոնը քաղաքականությունը, որտեղ խաղի կանոնը իր օբյեկտն է։ Արամ ջան, թող փոխեն, ես դրան դեմ եմ, բայց ինձ թվում է, այստեղ հասկացանք ինչն է խնդիրը, որ քաղաքական գործիչը պաշտոնյան պետքա ճկունություն ունենա։ Ես դրան քաղաքական ճկունություն։ Հա՞։ Քաղաքական ճկունություն։
4 milyarda gözlemleyeceğim. Orada da çünkü ona hastanın artarlarını mı? Այսքան չի արել հարցում ասեմ չի ծեզը ինքը չի կարողանա պետք է կարողանա հիմնավորել նույն մելոդիկ արծը ասում եմ մենք բարեգործությունը կամ սիստեմ լավ որտեղն է ուղղակի չեն հրաապարակում մյուսը հրաապարակում է այսքան ծեր հաշվում եմ մյուսի վրա որ հրաապարակում անում ա ու հրաապարակում ա իսկ ինքը արթարանում է ծեր հետը որ ինքը չի հրաապարակում այդ արդեն հարց արել է ժորդ մենք շատ ժամանակ ենք ծախսել ու դեռ ամենակարևոր տեղերին չենք ասել Եկեք ֆիքսենք, որ մասնակցությունը կարևոր է եւ մասնակցության խրախուսումը ամբողջ հասարակության մակարդակում կարող է լինի, կարող է լինի առանձին խմբերի, հա? Որևէ երկրում մասնակցության բարձր, տեսեք, ցանկացած երկրում ասացինք, չէ՞, երիտասարդները Հայաստանում ավելի քիչ են մասնակցում։ Որևէ երկրում ընդհանուր մասնակցության խրախուսումը կարող է ազդել քաղաքական արդյունքների վրա։ Օրինակ 2008 թվականի Միացյալ Նահանգներում նույն Միացյալ Նահանգներում ավելի пассив են քվյակում փոքրամասնությունները փոքրամասնությունը ասեմ սև համայնքն է Մեքսիկոսները Լատինական Ամերիկայից ներգրավվածները եւ այլն եւ հավանականությունը բարձր է օրինակ քվյակային դեմոկրատիան ոչ միայն նրա համար տեխնացում ծեվամորտի բայց նաև նրանք հակվածի ունեն։ Սովորաբար հանրապետականների ամենաշատ քաղաքումները ցիտակամորտներ, հա՞, ամենաշատ։ Եթե դու խրախուսում ես ամբողջ հասկամ երիտասարդներից, ամբողջ հասարակության մասնակցությունը, դա ազդում է ընտրությունների արդյունքների վրա։ Դրա համար որոշ քաղաքական ուժեր կարող են ավելի շատ հետաքրքրված լինել մասնակցությունը բարձրացնելու որոշները ավելի քիչ։ Հայաստանի դեպքում օրինակ 2012-ի պարլամենտում պարլամենտական ընտրությունների ժամանակ տենց փորձեր արվել են մասնակցությունը խրախուսելու սոցիալական գովազդի միջոցով, բայց առաջի օրինակը, որ ուզում եմ իր հետ մի հատ դիտենք շատ արագ, միգուցե ծանոթ է, սա 2008-ի հենց ընտրությունների համար է արվել։ Լսում եք։ Անգլերեն։ Ոչինչ։ Այդ թաթը։ Այդ թաթը։ So on November 4th, get out and vote. No, no, say don't vote. Don't vote. You want me to say don't vote? That doesn't make any fucking sense. Sorry, what am I supposed to say? Don't vote. You want people to vote, right? Just say don't vote. It's going somewhere. Oh, yeah, man. Do you actually want me to say not to vote? Listen, Scott, just say don't vote. Don't vote? Because it's part of the big picture. Son of Cruz, say don't vote? On November 4th. Now make sure you go out and vote. Ah! No. It's November 4th. Don't vote. Don't vote. Don't vote. Now what do you mean don't vote? Okay, Stephen, I didn't tell you what to do when you made Indiana Jones 4. That was bad enough. But now you're telling me not to vote? Do not vote. Try a little more sarcastic. More What if people don't understand that it's being sarcastic? Did you guys see Shia LaBeouf's outfit? Dude looks like a gay lumberjack. I'm serious. I mean, look at him. Just awful. Oh, sarcasm. Okay. You can do sarcasm. Okay, yeah, I can do sarcasm. I can do anything. I was in a boy band, okay? Instinct is crap. Don't vote. Don't vote! Don't vote. Don't vote. Don't vote. Harrison, trust me. Don't vote. Don't vote. Don't vote. Like that? Don't vote. Like that? I don't get it. Doesn't make any fucking sense. Why are you calling me? I'm like 3 feet away from vote. Ես ամբողջ սերիա էլ, ես ուզում եմ մի ուրիշ հատված էլ նույն դրամաբանության մեջ ես ցույց տամ։ Որտեղ նորից ասում մի քվյակին։ Don't vote. Don't vote. Don't vote. Don't vote. No, seriously, don't. You don't care. What's the point? Don't? Don't vote. Don't vote, really.
This is one of the biggest financial disasters in American history. Why would you vote? Why would you vote? Who cares? The economy's in the toilet. Who gives a shit? I don't care. I have so much money. Don't. Out of the question. Don't vote. Because who cares about, you know, your children's education? Reading? Literacy? Really? You're right. Don't vote. It's a bad idea. You don't have to. Who cares about global warming and the fact that our polar ice caps are melting? I hear polar bears can swim. I forbid you to vote. Stay where you are. Don't vote. Because who gives a shit about terrorism? The right to choose, the right to life, the right, any right. I got 19 kids. Never used abortion once. Seriously, do not vote. Voting is absurd. It's ridiculous. Who cares about the war on drugs? I never fought a war on drugs. I never done shit on drugs besides playing Halo 2. Do not vote. There's no point. Why? Who cares about dark fur? Dark fur? I don't even know what the fuck that is. Okay, so look, if you're like me and you're already registered to vote, that's cool. But your responsibility goes much deeper than that. I need you to take this and send it to 5 people. Just send it to 5 people that care as much as you think you care. 5 friends! God, I hope you have at least 5 friends. Դուք այս ռոլիկներում հրախուսում եք չմասնակցել իրականում հրախուսելու մասնակցություն, որտեղ հակառակ էֆեկտ է տալիս։ Հստակ կարաք տեսնեք, որ այն մարդիկ են, ում լսարանը ավելի շատ երիտասարդներն են։ Իրականում, օրինակ, սա զուտ քաղաքացիական նախաձեռնություն կարելի է թվալ, բայց սրա արդյունքը դեմոկրատներին ավելի ձեռնտու էր, որովհետև թիրախը, որ ավելի հավանական է քվեարկային դեմոկրատների կողմ, և եթե անգամ լսեք, հանրային մի քանի թեմաներ բարձրացրեցին, չէ՞, աբորտների արգելելը, չգիտեմ, գլոբալ տաքացում եւ այլն եւ այլն, այն թեմաներն են, որ այն մարդկանց է հետաքրքրում եւ դրանց լուծումները ավելի բնորոշ կլինեն մարդկանց, ովքեր դեմոկրատների կողմ են քվեարկելու։ Մի հատ էլ հայաստանյան օրինակ, իստումա հաջողված օրինակ քվեարկության խրախուսման պարլամենտական ընտրությունների համար։ գտնել, եթե չեք տեսել։ Սա պարզ հրախուսման մասնակցությունը, նշելով, թե ով առանձին վերցրած ոչ անհայտ մարդիկ ինչի համար են պատրաստում քվեարկել, եւ հույս ունեմ, որ ուրիշները, որ դիտում են, որ չեն մասնակցելու, այդ նույն պատճառով միգուցե կարողանան մասնակցել, որ գիտությունը ավելի շատ ֆինանսավորվի, որ խաղը արդար լինի, որ ճարտարապետական պահպանեն ժառանգածը, իստումա շատ հաջող սոցիալական գովազդեր, բայց այսօր, երբ որ YouTube-ում քաշում եմ, ես տեսա, որ մոտ 6-7000 դիտում այդ ընդհանրապես։ Եվ սա մի հատ ուրիշ թեմա է, որ եթե ուզում ես տեղ հասնել քո մեսիջը, ուստի ուրիշ մարդ է պրոֆեսիոնալ խոսալու, բայց մտածեք այն միջոցների մասին, որ հասնի այն մարդկանց, հա։ Նկատեցիք, որ բասաներու վրա համաչակը բացել post production-ի ադեն։ Ինչ չէր գրած չէր։ Մոնտաժի ժամանակ են դրել դեպի բացները։ Պիտակ թուղթ են պահել, ուղղակի մոնտաժ ժամանակ։ Հա, այ տեխնիկական մասն է։ Հա, չէ, չէ, չէ։ Այս դիտ ժարգյուչն է, որտեղ չգիտես ինչի համար է սա։ Flexibility ունենա մոնտաժի ժամանակ, որ կարան ասենք as post as մարդու հետ դնել։ Ես ցումա թուղթն են խնայել ընդհանեն ավելի շատ։ Վստահ եմ, որ այդ մարդիկ համաձայնել են, որ այդ նույն բանը գրվի, բայց մի՞թե կանաչ հայերեն։ Այո։ Ջորդ, նայեք, սպասեք, ես որ լսանի համար է նախատեսված։ Բոլորը ովքեր այդ խնդիրները իրենց գծում։ Ես չեմ կարող ասեմ
վստահաբար որ լսարանի համար է ստեղծված, բայց կարամ ենթադրեմ, որ երիտասարդներին, ովքեր ինտերնետ են օգտագործում, որովհետև հիմնական տարածվել է ինտերնետի միջոցով, գոնե ու որ հասել է լսարան, ինտերնետի միջոցով է տարածվել և այնպիսի մարդիկ են ընտրել, ովքեր ճանաչելի են երիտասարդների մոտ. Խնդիրների մի մասն էլ, մի մասը ընդհանրական էին հասարակության ամբողջ վերաբերող, մի մասն էլ մի բան ասեմ, ես կարծում եմ հոլովակը ավելի շատ անուղղակի կերպով կարող է պրոպագանդել ընդդիմադիր զանգվածին, ընդդիմադիր տեխնատուների, որովհետև եթե Հայաստանի օրինակով նայենք, ընդդիմությունը միշտ ասում է գնացեք ընտրության, քվեարկեք պարտադիր կերպով, որպեսզի ձեր ձայնը անպայման գնա տեղ հասնի, որ օրինակ արտագաղթ չլինի, այս լինի, այն լինի, այսինքն այն նույն լոզունգները ինչ-որ դրվածել է սրան, այսինքն սա միշտ նոր թավորված կամ անուղղակի կերպով դրան էլ վերջի ճյուղում չեմ կարաս քարոշ չի անում, իսկ թվում է չէ, դժվարանամ համաձայնեմ դրա մեսիջը ավելի շատ դրա կդժվարանամ համաձայնեմ, բայց երևի եթե ընդհանրացնենք մասնակցության ցանկացած վատանում երկրում էլ մատուրված դեպքում դա արդեն մտածել է գինության համար։ Այդ կախված նրանից, թե մարդիկ ավելի շատ ոնց են քվեարկում, այդ դժվար է ասել։ Հայաստանում օրինակ երբ որ ասում են երիտասարդներ ավելի քիչ են մասնակցում քվեարկություններին, քան տարեցները, և տարեցներն էլ հիմնականում քվեարկելու շատ ավելի կանխատեսելի վարք ունեն, որովհետև թե մշակույթից, թե երևի խորհրդային տարիներից սովորեն, որով իշխանության իրենց քվեարկել, ավելի հակված են, ոչ բոլորը, և իրենց մեջ մարդիկ կան, որ միշտ հակառակն են քվեարկում, բայց նորից իրենց մեջ ավելի հաճախ կարելի է գտնել, ովքեր ում իշխանությունը համարում է որպես հեղինակություն, իշխանությունը ցանկացած, անկախ նրանից թե ինչ կուսակցությունը, ավելի հակված են այդ իշխանությանը քվեարկել, և առավոտուտին գալիս քվեարկում են առանց ստիպելու էլ մի մասը, մի մասն էլ ստիպել համոզել միգուցե, կարելի է տարբեր բաներով բացատրել, ես հակված եմ ավելի շատ նրանով բացատրել, որ իրենք իրենց կյանքի մեծ մասը և մանավանդ այն մասը, երբ որ իրենք ձևավորվել են, ես խոսքը նորից եմ բոլորի մասին չի, այն ժամանակ են ձևավորվել որպես քաղաքացի, երբ որ պարտադիր գրում էին քվեարկության և պարտադիր քվեարկում էին կոնկրետ մեկ տեխնացուի օգտին։ Այս տարի երիտասարդություն ավելի շատ հանրապետական ներդրել, քան մեր ապակ հիմնականում արձերում երիտասարդությունն ավելի շատ, չգիտեմ, ես տենց տվյալներ չունեմ ընդհանրապես թե ոնց են քվեարկում, ու հետաքրքիր է իմանալ, թե որտեղից է տվյալները։ Հա, բայց ոնց ես որոշում ավելի շատ երիտասարդները ոնց են քվեարկում։ Մեր կողմից կազմակերպված կարող է, բացի դա էլ Հայաստանում ինչ-որ մի հետաքրքիր բան կա, ոչ ոք ինչ-որ մեկի ենթարկվում, ես չեմ տեսել ինչ-որ մեկ, որ նրա նախընտրական ծրագրի համար իրեն ընտրի, նորմալ է, բայց մեր մոտ կարող է կազմել նախընտրական ծրագրով ինչ-որ մեկի ընտրելը 5%, 2%, տեսեք, չեն կարթում։ Ես երկրորդ ընտրում եմ ոչ թե սիրելով արգելով, այլ ընտրում եմ մրցակցին չսիրելով, նրա նախագահի գործոնը, ոչ թե մեկի հարկում է, այլ այն մյուսին չեն արգելում, մի մասը տենց էլ ընտրում, նրա համար ավելի հեշտ կառավարելի է դառնում։ Նույնը սահմանադրության փոփոխությունների համար, ինչի՞ թվում, որ սաղ դրեք արտացել են փոփոխությունները, թե ինչ կետերա փոխվել, որտեղ հիմնականում հիմնական մասը գնացել են ընտրացել փոփոխությունների միջ լավ բանի է բերում, այն մի մասը ասել են ոնց կա դենց լավ է, այո, ոչ թե հանրապետականը ավարտեց 48 կարևորից, այդ հիմնական ձայների մեծամասնությունը տեխնիկական, այլ դուսը արդված ամբողջ ընտրել, որ իրա ինքը թվում է 1-ը չընտրել, 1-ը հանրապետական ընտրել ու գնաց ընտրել։ Հիմա տեսեք, խոսում ենք մասնակցության քանակի մասին և որակի մասին, իրականում Հայաստանի ամբողջ պատմության ընթացքում երևի դա կարելի ասել, որ կա մարդկանց մի մեծ մաս, ով ընդհանրապես չի հավատում ընտրությունների, և դա անկախ Հայաստանի այդ այնց ավելի կառավարել է դարձվում, և դա
մի կողմից երևի մեղադրելի էլ չի, բայց խնդիրա որ պետքա լուծվի, բայց շատ պարզա որ օրինակ Հայաստանում երբևէ ընտրությունների միջոցով նախագա չի փոխվել։ Չէ, պարզ դա փաստ է։ Եվ ինչ որ արդյունք կարանք հասկանանք, մանավանդ Հայաստան որ ամենակարևոր պաշտոնը հասարակության համար նախագահ նախագահից ամեն ինչ կախված, ինչի չեն հավատում, որ ընտրությունները ոչ մի բան չեն որոշում։ Եվ մարդիկ տարբեր ձև են դրանից հետո իրանց ընտրական վարկը տարբեր ուղղությամբ է գրում։ Մի մասը ընդհանրապես չի մասնակցում, մի մասը մասնակցումը արդեն ուրիշ մոտիվացիաներից ելնելով, մեկը գալիս խնդրում համոզում է, մյուսին ինադու անելու համար, մեկի լավության տակից դուրս գալու համար, գումար աշխատելու համար եւ այլն։ Բայց այն, որ ծրագրերով չեն ընտրում, դա մեծ ամասնությունը ծրագրերով չի ընտրում, դա միանշանակ եւ դա էլ է խնդիր, որ կարող եք ուշադրություն դարձնել։ Օրինակ այդ ոլորտում կան հետազոտություններ, որ ցույց են տալիս, որ կապչունի կուսակցությունը ավելի աճ թե ձախ գաղափարախոսության կրող է, նույն աճ կամ ձախ գաղափարներով մարդը կարող է գնա եւ հակառակ ուղությամբ կուսա։ Այսինքն պլատֆորմը, ծրագրերը չեն, որ որոշի չեն Հայաստանում ուրիշ բանի վրա, անհատի Էլ ես է։ Անհատի սաներվածքն է դուր գալիս, մեկը բարեկամ է, մեկը չգիտեմ ինչ է, տարբեր գործոններ կան, բայց ծրագիրը չի եւ այդ իսկապես ազդում է մանավանդ նրա համար, երբ որ խոսում ենք, բա ինչի խոստվածը չի իրականացնում, այս սրա հետ է կապված խնդիրը եւ պայմանագիր կնքելով չի, որ պետք է կարա։ Ցանկացած փողոցից մարդ կարաս վերցնես, պատահական, ոչ հաշվում ես, ու խոսքը կամ ինչ որ մի շորի գույն ես վերցնում, ասես դուր տրվեց։ Այսինքն այն ժամանակ երկուսն էլ հիմնականում հստակ տարաբաժանված էր ընդդիմության կողմնակիցներ եւ իշխանության, ու ես համաձայն եմ ուղղել ճասածել, որ ընդդիմությանը ընդունում են իշխանությանը չսիրելով, այսինքն լիներ այստեղ Ռոբերտը, թե Սերժը, թե Աբչունը, թե Պողոսը, բայց հիմա եւ ոչ էլ պլատֆորմը, բայց հիմա երբ որ արդեն հերթական նախագահական ընտրությունները փետրվարին հոտացությունները կա, որ Ռոբերտ Քոչյանը կարող է գալ ասպարեզ, որպես արդեն մրցակից տեկնածուց Սերժ Սարգսյանի, ու նաև խոսում է, որ Սերժ Սարգսյանը ահաս պետք է առաջադրվի։ Այ այստեղ արդեն դելի խաղի կանոններ կփոխվեն, այսինքն այն զանգվածը, որը որ հստակ կողմնորոշված էր կամ իշխանության կողմը կամ ընդդիմության, հիմա արդեն երկու կոնկրետ իշխանական, նախկինում իշխանական եւ ներկա իշխանական տարբերակներ ընդունել են։ Սա քաղաքական վերլուծությունն է, երևի ճիշտ է, քեսի անկեղծ մասին չէի լսում։ Հայաստանում միշտ անձերի խնդիր է, միշտ մարդիկ մեծամասնությամբ քվեարկում են անձերից ելնելով, անգամ երբ որ ընտրում են ոչ թե անձեր, այլ կուսակցություններ։ Հա՞։ Այսինքն հիմա դեպի դա մոտի 40 տարի պետք է նստի, հետո վերցու մահանա, բանուն դնեն, բայց ափսոս Պուտինը տղա չունի այդ օկրատիստը։ Այս լրիվ ուրիշ ուղությամբ են գնում։ Մեր քննարկման թեմայի հետ կապչունի, ուզում եք Պուտինի տղային ընտրեք, չի դեմի ես դրան դեմ եմ, ես դեմ եմ, որ որպես քաղաքացի եմ ասում, որ մեկ է երկու անգամ ընտրվելուց հետո նորից իրավունք ունենա, բայց եկեք այս թեման փակենք։ Ընտրությունների որակը, ընտրությունների մասնակցությունը տարբեր բաներից է կախված։ Ասացինք, նախագահային շատ են կարևորում հայաստանցիները, որտեղ նախագահից համարվում է մեծամասնության համար, որ նախագահից ամեն ինչ կախված։ Նախագահականին միշտ ավելի շատ է մասնակցությունը, քան խորհրդարանականին։ Տեղական ինքնակառավարման ընտրություններից կախված ընտրություններից սորաբար ավելի քիչ է, տեղական ինքնակառավարման ընտրությունը ա եղել 14% մասնակցությամբ, կարծեմ ամենացածը, որ ես հիշում եմ,
որ գրանցվել է։ Կախված է շատ բաներից, քանի թե ինքնացիա մրցակցությունը իրական տակ չկա եւ այլն։ Սա պարտոնական թվերն են։ Եվ ասեմ, որ այս թվերի հետ կապված մի բան, որ կապված է նորից ընտրողների ցուցակների հետ, սա ընտրողների ցուցակների թիվն է եւ այն մարդիկ, ովքեր գնացել քվեարկել են, դրա տոկոսն է։ Եթե հաշվի առնենք, որ 100 հազարավոր մարդիկ, որոշներ ասենք 5 միլիոնից ավել, իրականում չեն այդ կարող քվեարկել, սա բավական մեծ բարձր ցուցեր է, որտեղ էս թվերը աճում են, զգալիորեն են աճում։ Բայց ես թողեմ, Հայաստանում ավելի пассив մասնակցում են երիտասարդները սովորաբար, ինչքան էլ որ Լուսինեն համաձայն չէ դարձիկի հետ։ Կանայք ավելի նորից пассив են մասնակցում, եւ այստեղ նաեւ ոչ միայն քանակի հետ կապված կա, նաեւ որակի հետ քննիք կա, որտեղ հաճախ կանաց մասնակցությունը որոշում են տղամարդիկ։ Տեղամասում կարող ես տեսնել ամուսինը կնոջ հետ գալիս է, անձնագիրը տալիս է, ասում է գնա քվեարկի, ինքն է քվեարկում, նորից անձնագիրը վերցնում է, գնում են տուն։ Տենց կոնկրետ դեպի ծանոթ չեմ, բայց չեմ բացա, որ Եվ սա նորից խնդիր է, որովհետև կանայք մեծամասնություն են։ Ինչի համար եմ ես ասում, մի գուցե կուզեք առանձին ռոլիկ նկարայք այն մասին, որ հենց կանանց մասնակցությունը խրախուսի, եւ դա որպես միջոց, որ կանանց խնդիրներին ավելի շատ ուշադրություն դարձվի եւ մեծամասնություն կազմող խումբը ավելի ակտիվ դիրավի։ Մյուս լայդը գաղտնիությունն է արդեն։ Ես հետաքրքիր թեմայա հեչ կապ չունի, ում ես ուզում բերես։ Որ ստեղծես թե գարաժաբար, հա՞։ Չէ, Ով է Ֆրանսիա։ Ով Հայաստանում ով ղեկավարի։ Չէ, իրազը ծենա, որ ժողովրդավարությունը հասիմանա 20 տարում ժողովրդավարություն։ Բայց ում ես ուզում բերես ֆուտբոլը։ Վրացիները գոնե մի ինչ-որ մի տեղից Բագրատյոնիների սերումներ են քթել։ Ամուսնացրել են իր հետ երկու մրցող ճյուղ, ասում են հեսա իրան ժառանգը ոնց էլ լի լեգիտիմ է, դու ու՞նք գտնես։ Ես քանի հատ ծանոթություն եմ Բագրատունի Արշակուրի, չգիտեմ ինչ, Ղարաբաղյան Մելիքներ, բան, դե Հագեցինք է թեման։ Չէ, դեն ասացան, որ եվրոպական ընտրական կամ ժողովրդական համակարգը սա ցխալ է, երբ որ բերնես մերն է սարքում, երբ որ տանամես ուրիշին է սարքում, որտեղ հասարակությունը տարբեր է, անկարումը տարբեր է, մշակույթը տարբեր է, վերջում չէ, ինքը, չգիտեմ, Կարիբյան ծովի ափոխը ես ինչ ազգ չի, կամ ամերիկյան ես ինչ պետություն չի, որ նահանգներ միացվեն, ազգը, որը տարիներից հազարամյակներով ապրել է, Եվրոպական բանը, ընդհանուր համակարգը, ինչքան է անես, չի կարող լինի, կարող է ինչ-որ մի շապը, բայց իրա պարտքանում։ Դրա համար ճապոնացիները, որ 1000 տարի մեկուսացված ապրել են, 50 տարի շատ արտակարգ իրականացնում են,
Կորեացիները երկու մասի են բաժանվել, հարավում գտնվողները շատ արտակարգ վերջի 20 տարին իրականացնում են, հյուսիսայինները չեն կարողանում իրականացնել, լրիվ ուրիշ տրամաբանությամբ են գնում, էլի ոչ իրանց ազգայինի վրա հիմնված, ուրիշ ռեժիմ, բայց իտոգում ստացվում, որ հյուսիսային կորեացիները միջում 3 սանտիմետր ավելի բոյով են, քան հարավայինները ավելի բոյով են, քան հյուսիսային, որտեղ թերսնում չի այդ երկրում, ու այդ երկիրը կարացել տնտեսապես զարգանա, որ ժողովրդավարական լինելու պատճառով նաև։ Հագեցինք թե խոշոր քաղաքի բնակիչները նորից եւ այս տվյալները կարող եք պաշտոնական կայքերում վերցնել, սովորաբար նորից ավելի քիչ են մասնակցում եւ փոքր գյուղական համայնքներում գրեթե բոլորը մասնակցում են։ Քանակի առումով մի մասը պարտադրված, մի մասը ադաթի համաձայն շնեղացնելու համար, որտեղ փոքր քաղաքում շատ ավելի հեշտ է իմանալ ով գնաց, ով չգնաց, այնտեղ գյուղի տնօրեն անհնարույն նախագահին, ասած է գիտի ով է եկել, ով էլ չի եկել, զանգի։ Քրեատիվությունը գաղտնի է, դա ոչ միայն իրավունք է, այլ է պարտականություն, որն ապահովում է հանձնաժողով։ Սա գաղտնիության մասին ենք հիմա խոսելու, այս ռոլիկը նայում ենք, որը նկարվել է IFS կազմակերպության պատվերով նախկինությունների աշխատում, սա փորձում է բացատրել ինչ է գաղտնիությունը, հետո կքննարկենք ինչ է այդ կարևոր և ինչի ձեռքով չեն քվեարկում։ Քվեարկությունը գաղտնի է, դա ոչ միայն իրավունք է, այլ և պարտականություն, որն ապահովում է հանձնաժողովի անդամը։ Ընտրողը քվեաթերթիկը լրացնում է գաղտնի քվեարկության խցիկում, և իրավունք չունի լրացված քվեաթերթիկը ցույց տալ որևէ անձի։ Վստահված անձի դիտորդները, ՍԼՄ ներկայացուցիչները կարող են լուսանկարահանել և տեսանկարահանել քվեարկության ընթացքը, չխախտելով քվեարկության գաղտնիության իրավունքը։ Արգելվում է լուսանկարահանել կամ տեսանկարահանել ընտրողի քվեարկությունը քվեարկության խցիկում, ընտրողների ստորագրած ցուցակները հրապարակման ենթակա չէ, արգելվում է դրանց լուսանկարահանումը և տեսանկարահանումը։ Ուրեմն ինչի համար է կարևոր ընդհանրապես քվեարկության գաղտնիությունը։ Մեր սիրած ամերիկան ժողովրդավարության փորձեր անում 200-300 տարի առաջ սկզբում, հենց տենց էլ քվեարկում էին, ձայնով գալիս էին, ասում էին թեկնածուի անունը, մեկը նստած էր, գրանցում էր, անցնում էին։ Մի հատ նկար կա, յուղանկար կա, քվեարկության ընթացքում մարդիկ սենց հերթով կանգնած են, մեկը կանգնած, մեկը բարձրանում այդ աստիճանի վրա, ասում է, հետևը մեկը նստած գրառում անում, կողքը, ուրեմն այդ ասողի կողքը ավելի հարուստ լավ հագնված մարդ ասենց լսում է, ներքևը սեղանա տեղադրած, որտեղ ուտելիքա դրած ու մեկը հարբել է արդեն այդտեղ նստած, և այս ամեն ինչը ինչա ցույց տալիս, ցույց տալիս, որ ձայնով ես կամ ձերքով ես, այդ գաղտնիության սկզբունքը չի անում, քվեարկողները իրենք ավելի հետևանքը չեն ստանում, քվեարկողները իրենք ավելի հեշտ կարող են, նախ վերահսկվում են, և եթե ես գալիս եմ ուժից ելնելով կամ կաշառք տալով, ասում դու ինձ պետք է ընտրես, ես կարամ հավաստիանեմ, որ դու ինձ ընտրել ես, այդ լավ բան չի ինձ թվում, այդ դեպքում ով ուժեղ է, ինքը հա կարա ընտրվի, ով հարուստ է, ինքը հա կարա ընտրվի, ով կարողանում է գարեջուր հյուրասիրել իր համայնքին, պարզ ասած, կամ այլ բարիք դրամատել, կարող է անընդհատ ընտրվել, դա չի նպաստում լավագույների ընտրությանը, չէ՞ երևի։ Քվեարկության գաղտնիության մասին խոսեցինք, որ դա ոչ միայն իրավունք է, այլ նաև պարտականություն է, և ոչ մեկ չպետք է իմանա, թե ես ոնց եմ քվեարկել, որովհետև շատ կարևոր է, որպեսզի ես կարողանամ ազատ քվեարկել որպես քաղաքացի, հա, չպարտադրվեմ, կաշառք չվերցնեմ, ասում լսում եմ, հա, ինչ ասում, ուսանողների մասին էինք խոսում, որտես ռոլիկները սա համի դրնեք ու կանձես լինքերեք տամ, օրինակ,
ասում ենք, որ ուսանողները չեն մասնակցում, որովհետև եթե որևէ մարզի մատերիալ ունենում, մարզից է եկել, չի ընդունի քվեարկության համար չի գնահատվի։ Կարող է Հայաստանում համապետական ընտրությունների ժամանակ բոլոր քաղաքացիները, ոչ միայն ուսանողները, եթե մեկ այլ բալում են գտնում, քան հաշվարկված են, կարող են քվեարկության օրից 7 օր առաջ գնան անձնագրային բաժին ցանկացած, դիմում գրեն և ժամանակավոր, ես ավանի բնակիչ եմ, ավանից ինձ ցուցակահանվի, տարվի կապան, որտեղ ես գտնում եմ գործուղումով և ընդեղ ես կարող եմ քվեարկել։ Այդ բանը կա, դրա մասին սոցիալական գովազդներ շրջանառվել են, հասարակության մի մասը տեղյակա, մի մասը տեղյակ։ Եթե ընտրողների ցուցակների մասին արագ խոսենք, եթե ընտրողների ցուցակների մասին եք ուզում որևէ բան նկարել, ընտրողների ցուցակների հետ կապված խնդիրները, մեկը այն է, որ շատ կարևոր է նույն մասնակցության համար մարդկանց կարծել, որ նախքան քվեարկությունը հավաստիանա, որ իրենց անունը ճիշտ ձևով կա, և այս հարցում շատ քիչ է լինում պրոբլեմներ, բայց նաև կրախուսել, որպեսզի հավաստիանան, որ չկան այլ անուններ նույն իրենց տան վրա կամ իրենց ազգանունների անդամների անունները սխալ չեն, և դրա համար ձևեր կա, և ինտերնետով կարող են ստուգել, և կարող են գնալ տեղամաս ծանոթանալ։ Դու հարց տվեցիր ոչ հարուստ մարդը, շատ բարձրաստիճան պաշտոնյաներ կա, որ հարուստ չեն, բայց ուրիշ բանն է, որ կարող է մարդ ընտրվի առանց լուրջ ֆինանսական ներդրումների, մեկը բրազիլիան սամա պարող է, հարուստ ընկերությունները ավելի մեծ ռեսուրսներ ունեն։ Լսեք, նայեք, երբ որ խոսում ենք ընտրությունների մասին, այդ գծիկա Հայաստանում, խոսում ժողովրդավարության մասին, սորաբար ժողովրդավարական երկրում մարդիկ ֆինանսական քաղաքացիները միջին եկամուտ ունեցողները ամենաձեպս պատրաստ են որոշակի ներդրում անեն, որպեսզի այն կուսակցությունը, այն թեկնածու, որին հավանում են, միջոցներ ունենա քարոզարշավ կազմակերպելու, հետևաբար նաև ընտրվելու համար։ Մեզ մոտ հատարակ քաղաքական ուժերն են մարդկանց փող տալիս, փոխանակ քաղաքացիները փող տան քաղաքական ուժերին, որ իրենք ընտրվեն, և ոչ միայն Հայաստանում, բայց այդ խնդիրը Հայաստանում, օրինակ, կուսակցությունների մեծ մասը իրենց միջոցները չի ձևավորվում լայն ընտրազանգվածներից, հա, և հետևաբար այդ կուսակցությունները նաև հետագայում արդեն ավելի մեծ ուշադրություն դարձնում մեծ ներդրումներ արած անհատների, հիմնականում անհատների ոչ ընկերությունների, բայց արևմուտքում ամիացանանում դա կորպորացիաներ են վերածվում, դրանց շահերի։ Բայց դրանց էլ լուծումներ կան, երկրներ կա, որտեղ բյուջեից են ուսակցությունները ֆինանսավորում և նրանց կարոզարշավ, որ անկախ լինեն ուսակցությունները, որ մասնավոր բիզնեսի նկատմամբ ավելի վստահ, ավելի, այդքան կախյալ չունեն, ավելի անկախ լինեն։ Մյատ հետաքրքիր բան եմ ինչ նկատում։ Ընտրակաշարքի մասին մի հատ էլ բան ցուցեմ կներես։ Ճիշտ, ընտրակաշարքը լուրջ խնդիր է, և ընտրակաշարք ու նաև ստիպողական քվեարկության մասին է խոսքը։ Իմ կարծիքով մարդիկ չեն ընտրակաշարք, միշտ չի, որ ընտրակաշարք են վերցնում, որտեղ փողի կարիք ունեն։ Հաճախ մարդիկ ընտրակաշարք վերցնում, որովհետև չեն ուզում նեղացնեն, չեն ուզում, որ իրա շենքի լիազորը իմանա, որ դու հա, այս ուժին կամ վատություն ես ուզում անես կամ չես քվեարկելու։ Եվ երկու հարկությունում կարելի ընտրակաշարքին անդրադառնալ, մեկը բարոյական, մյուսը իրավական։ Իրավական այն է, որ այդ ծրոկ է։
բարոյական կողմը, որ այդ հարցին նայում ենք, կարելի է խոսել սկսած նրանից, որ վաճառում ես քո ձայնը, քո ապագան, երեխաների որոշում կայացնելը եւ այլն, եւ այտենց ռոլիկներ կան։ Ես կփոխանցեմ կազմակերպիչներին, իրենք կփոխանցեն ձեզ, գնայեք կամ հղումներ կտամ։ Վերջացել է ժամանակը։ Մի հատ օրինակ նայենք, հա։ Ես ավելի ու շոր ինչ որ խնդրին անդրադառնալուն երևի անդրադառնալուց երևի լավա մշակութային առանձնատկությունը իմանալ, նույն ընտրակաշարքի առումով հասիբին գտնելու պահն է, որ կարող աշխատի կամ չաշխատի Հայաստանում, որտեվ նույն սրոկով քրեական հանցագործություն լինելով գոնե առանձին խմբերին հաստատ չես վախացնի, ոչ էլ իրանց որոշում փոխես։ Տեսել եք ես։ Ես արկոմեդին եմ նկարել։ Ընտրությունների համար ձայն եք ուզում առնել։ Հա, 5000 դրամ։ Մի ժամը, մի անգամը, բայց 4 տարով։ Հիմա 5 դրամ, համանուշն է փոքր, ընդհանրապես չես դեմում։ Ես ընկերուի բան ունես, մի քանի օքեր այդպես։ Աշխարհից ու այնքա մի անգամ էլ ընդհանրապես կգան, բայց դու համոգ գիտես, ավելի թանկ է։ Աշխա, մարդը 10000 դրամ է։ Իսկ ո՞րս այսպես համարած ձայն դա։ Համեմատումա մարմնավաճառության այդ ձայն վաճառերը։ Եթե մտեք իրանց կայքը, մյուս ռոլիկները կունենաք, կտեսնեք, այս նորից խորհրդարանական դրությունների համար է, բայց մի հատ կա, որ ես Մաշկան եմ, 22 տարեկան։ Ես երիտասարդների մասնակցությունն եմ խորհրդուսում։ Կթողեմ, չեմ ուզում մերի ժամանակի շատ վերցնեմ։ Ապես տեղ արդենքը։ Մտեք, մտեք։ Բարև, ձայն եմ ձերել։ Thank you.
գիտեմ ապորցի բայքերը, բայց էլի ոքե բանականանում եւ փորձում եմ ցույց տալ թե ինչքան փոքր գումարա ու ինչի դիմաց ինչ է ստանում։ Բայց այս տարի ընդհանրական շատ բաժանեն Ինչ չհամոզեց գոնե, որտեղ եթե գրվի անունս, փաստացի ես չեմ վերցրել, որ չէ։ Բայց հա, փաստացի ես չեմ վերցրել, դու փաստացի գրվել, հա, այնտեղ ներկայացվել է, որ ես վերցրել եմ, ու մի փողը ուրիշն արդեն, հենա ես ու դեմ այդ փողը։ Բայց եք հիմա դոր, օրինակ տեսեք, մոտեցում կա, մոտեցում կա, այս ռոլիկներից մեկը հիմա չբացեմ։ Օրինակ հրախուսում է կաշառ վերցնելը, որի ես, այսինքն իրավական տեսանկյունից նա սխալ է, բայց նաև էթիկայի առումով ես անձամբ, բայց հրախուսում է կաշառ վերցնելը, բայց ասում է գնա ոնց ուզում ես քվյարկի։ Եթե անգամ վեր, եթե այնպես մարդ է եկել ասել, ա պետքա բանանես։ Ու այդ էլ նորից արդեն կապված է գաղտնիության հետ, որ ոչ մեկ չի կարող իմանալ, թե դու ոնց ես քվյարկել։ Ինչ որ նախարարության վարչության մեջ գալիս է մենդում, ինձ ասում է, մեկ այս փողը ինձ ասում չէ, ասում է մեկը գրվել է քո անունը։ Ու ես ստիպված ոչ չեմ վերցնում, ու ցույց տամ, որ ես գումար չեմ վերցրել, մտնում եմ շտապ, մի անգամ ցարապետական շտապ, բոլորը նստած։ Ինձ մի նկարեք, իրան նկարեք, ոնց որ ցուցմունք է գալիս։ Ասում ասում եք հանկարծ մեկ իմ անունը գրեց ցուցակի մեջ ու գնաց։ Դա շատ դուրս է։ Մենք ո՞ր եթե ընդհանրապես ես մի քիչ ռիսկ ունեի, բայց հիմա կարելի է սոցիալական գովազդ գալ այդ մասին ու ասել, որ ով որ ցենց բան անում, հերիք չի օրենք է փախտում, մի հատ էլ ով որ ցենց բան անի։ Դենց ժոր կարևոր թեմաներ շատ բաստորեցինք, միած սլայդ կա, ես էլ թողելու եմ, որտեղ ռեսուրսներ կան, որտեղից կարող եք տվյալները ստանալ։ Հա, եթե կոնկրետ ինչ-որ հարց ուզում եք լուսաբանել, մասնակցության թիվը, ցուցակօրենսդրություն եւ այլն մաճելի ձևով։ Մեկ էլ եթե հարց ունենաք, էլի կարող եք կոնտակտներս փոխանցեք էլեկտրոնային տարբերակով խանդերով։ Հա՞։ Տներով արդեն իրա է։ Ես տներով։ Ներիջակ ներես քո ժամանակից խելեցի։ Պրեզենտացիան կդնենք կայքում, դուք կարող եք այսօր երեկոյան կամ վաղ առավոտյան արդեն պրեզենտացիայից նույնը նաև իսկ բաները վիդեոների լինքեր ուղարկեմ։ Վիդեոների լինքերը ստերեոգետին ցանկով, հա, առանձին լինքեր ուղարկեմ, ուրեմն մեյլ անենք, որտեղ այդ լինքերը սայթում չեն կրել։ Դա մեր կայքի դիտեք, չէ՞, բոլորը ցաշկեն մեզ կետերը։ Ձեզ հաջողություն։ Բայց իրականում սպասի, դարձ են։ Չէ, դա էսա բանա։ Դու ես մեյլ անել։ Հիմա գնում ենք ուրես ասել։ Անցմիջ բան։ Արդեն մենք 10 րոպե 20 րոպե։ Արդեն 10 րոպե 2000 դրամ։ Միա համար 20 չի, որտեղ դա չէ։